Իր բնության պես մաքուր, երկաթի պես ամուր, կուր Արցախցին փոխեց իր դիմագիծն ու էությունը, տրվեց կեղծիկին եւ թշնամու առջեւ բացեց իր տան դռները։ Այսօր էլ անհամակերպելի իրողության մեջ կարծես չթափվեց Արցախցին։ Ետպատերազմյան այս ծանր ժամանակահատվածում, երբ օրակարգը լի է հիմնախնդիրներով, Արցախցին ծուլանում է, խուսափում աշխատանքից, սպասում հերթական հումանիտար օգնությանն ու անընդմեջ դժգոհում ու պահանջում։ Բարի երեկո ձեզ։ Ձեզ հրավիրել եմ մասնակցելու շատ կարևոր մի քննարկման, բայց մինչ քննարկմանը անցնելը հեռուստադիտողին էլ ներկայացնենք, որ մենք նախատեսել էինք քննարկենք բազմամարդ ձևով, այսինքն պետք է հրավիրալները մեծ թվով լինեին, ներկա գտնվեր անպայման քննարկմանը Հանրապետության աշխատանքի, սոցիալական եւ միգրացիայի հարցերի նախարարության ներկայացուցիչը, նրանց հետ մենք շուրջ 1 շաբաթ բանակցեցինք ու այդպես էլ նպատակահարմար չգտան որևէ մեկին ուղարկել, իրենք խիստ զբաղված են պատճառաբանելով։ Մենք հրավիրեցինք նաև ազգային ժողովի սոցիալական ու առողջապահական հարցերի մշտական հանձնաժողովի անդամներին, նրանք էլ նպատակահարմար չգտան մասնակցել քննարկմանը, նաև գործատուներ, ովքեր պետք է իրենց իրեղեն փաստերով այսօր խոսեին թեմայի վերաբերյալ։ Զարմանք եմ արտահայտում, քանի առիթը կա այս երևույթի առթիվ, որովհետև եթե պետք է լինում տվյալ գերատեսչություններում որևէ նկարահանում լինի ու պետք է մենք անպայման լուսաբանող որպես ներկայանանք, մենք հիվանդ լինենք, մենք սեղմ գրաֆիկով լինենք, անպայմանորեն ամեն կերպ նրանք ջանում են, որ մենք ներկա լինենք, իսկ երբ պետք է իրենց ներկայությունը նման քննարկումներին, նրանք կամ հիվանդ են վերջի պահին, կամ էլ տարբեր պատճառաբանություններով չեն ներկայանում։ Ասեմ, որ մենք այս քննարկումներին ոչ մեկին ոչ Սյունին ենք գամում, ոչ Կախաղանին ենք մոտեցնում, ինձ թվում է դուք կհաստատեք, պարզապես պետք է այսօր այս ամենից հետո, երբ այսօր մենք այս իրավիճակում ենք, պարզ նայենք իրար, գոնե այսուհետ պարզ նայենք իրար եւ հայացքներից որսանք ով էր ճիշտ, ով էր ազնիվ եւ ով էր թերանում իր խոսքում։ Կարծում եմ համաձայն եք։ Ներածական խոսքս երկար էր, ներողություն եմ խնդրում, բայց պարտավոր է ասել այս ամենի մասին, որպեսզի հեռուստադիտողն էլ տեղեկանա, թե ինչ դժվարին պայմաններում ենք մենք փորձում քննարկումներ ծավալել։ Ինչևէ, 90-ականների պատերազմից հետո մենք փորձեցինք կոտրել այս երևույթը, բայց վրա հասավ այս պատերազմը եւ յետ պատերազմյան շրջանում զգում եմ, որ էլի շատ անելիք ունենք։ Ես քննարկմանը հրավիրել եմ ներկայացնեմ իմ առաջին խոսակցին Մելինե Ծատրյան, հոգեբան մասնագիտությամբ, երևի հոգեբանները վերլուծեն երևույթի հիմքն ու պատճառները, որն են։ Խնդրեմ։ Նախ շնորհակալություն հրավերի համար։ Ընդհանրապես հոգեբանության մեջ կա ուղղություն, կոչվում է վիկտիմոլոգիա, այդ վիկտիմա նշանակում է տուժած, եւ այդտեղ տուժածը սկզբից չի նկատում, որ ինչքան իր լսող լինելը, հնազանդ լինելը, ինչքան է իր կեցվածքին ազդում։ Այսինքն սկզբից հաճելի է, երբ որ լսող են, հնազանդ են, ու դրա փոխարեն ստանում են օգնություն կամ ինչ-որ փոխհատուցում, այո, կարող է դա լինել ֆինանսական, կարող է լինել էմոցիոնալ, դա կապ չունի ինչ հարթակի, եւ ընթացքում արդեն տուժածը չի նկատում, թե ինչպես է լսողի դերից վերածվում ստրուկի։ Այսինքն այդ կերպարը այնքան է հաճելի լինում տուժածին, որ նա արդեն սովորական իր կեցվածքն է ընդունում։ Եվ մենք հայտնվել ենք այդ վիճակում, երբ մեր համար արդեն իսկ հաճելի է, երբ որ մեզ օգնություն են ցուցաբերում, եւ դրա հետ կապված նաեւ կա մի մասեր, որ մենք նաեւ ցուցադրում ենք, որ տեսեք, թե ինչքան է մեր համար դժվար, թե ինչքան ենք մենք տառապում, որովհետեւ ամեն ինչ չի, որ տեսանելի է նրանց կարծիքով մնացածների համար, եւ իրենց տուժված լինելու պատճառով մեղավոր են նաեւ մնացածները։
այդ իսկ պատճառով նրանք մտածում են թող տեսնեն, օգնեն ու դրա հետ միասին նրանք դրանից հաճույք են ստանում նաև։ Եվ լինել զրկանք կրածի, տուժածի կարգավիճակում, կարծես դա պատվաբեր է այսօր Այո, ճակերտավոր։ դառնում է սովորական իրենց էությունը, ոչ թե արդեն կերպար, այլ էությունը։ Մենք կվերադառնանք դեռ թե ինչ այլ երևույթներով է հղի այս նախաերևույթը, որովհետև անպայման պետք է պատճառ հետևանք ունենա։ Ես հաջորդ զրուցակցից ներկայացնեմ Հակոբ Հակոբյան, Արցախի Արդարություն կուսակցության համանախագահ։ Պարոն Հակոբյան, դուք էլ կհաստատեք, որ զարմանալիորեն այսօր բարձրաձայնում են, դժգոհում են, պահանջում են այն մարդիկ, մեծամասամբ, ովքեր նախապատերազմային եւ դրանից առաջ էր ժամանակահատվածում երկրի հայրենիքի տնտեսության զարգացման հանդեպ պատկերացումները այլ են, վճարունակ են, ամենակարևորը այսօր էլ, բայց պահանջում են։ Խնդրեմ այդ մասին։ Նախ շնորհակալություն եմ հայտնում ձեր հաղորդաշարին, որովհետև արդեն կարծես ավանդույթ է դարձել ձեր տաղավարում բարձրացնել այն հարցերը, որոնք շատ-շատերը կամ չեն ուզում անդրադառնալ դրան, կամ ուզում են չտեսնելու տան, ուստի շատ լավ է, որ մենք ունենք այդպիսի հաղորդաշար։ Եվ թեման, որի մասին մենք խոսում ենք, ինքնին ոչ թե առանձին երևույթ է, այլ սա հետևանք է այն իրողությունների, որոնք մենք ունեինք միջև պատերազմը եւ պատերազմից հետո, որովհետեւ երկրում ժողովրդի մեջ ծնվում է այն տրամադրությունը, այն իրավիճակը, որոնք ստեղծում են իշխանությունները։ Եվ շատ հեշտ է մեղադրել այն սուբյեկտներին, այն մարդկանց, ովքեր պետք է կրեին իշխանության կողմից ձևավորված քաղաքականության հետևանքները։ Այսինքն այսօր մենք ունենք այն, ինչը որ փորձել են մեր իշխանությունները ստեղծել այդ տրամադրությունները։ Սա ավելի ծանր իր դրսևորումները ունեցավ նաև պատերազմից հետո։ Այո, մեր գործընկերուհին նշում է այն հոգեբանական ասպեկտները, որոնք մարդուն բերելու են։ Դա ոչ թե լավի վատի հետ է կապված, այլ դա բոլոր մարդիկ հայտնվում են այդպիսի իրավիճակներում եւ դա հոգեբանական պաշտպանական մեխանիզմներն են, որոնք մեր ենթագիտակցության մակարդակի վրա են։ Բայց այստեղ ես ուզում եմ նշել նաեւ մեկ հանգամանք եւս, ինչ կատարվեց մեր հետ պատերազմից հետո։ Ընդհանրապես Արցախը դա այն կարմիր գիծն էր, որը ոչ ոք, ոչ մի հայ, ոչ մի իշխանություն երբևիցե չէին փորձել հատել այդ կարմիր գիծը, հա։ Մեր մոտ ամեն ինչ կարելի էր, բացի Արցախի մասին որևիցե վատ երևույթներ ներկայացնելը, առավել եւս գործողություններ կատարելը։ Երևի մենք կհիշենք բազմաթիվ այդպիսի իրադարձություններ 97 թվականին նույնիսկ նախագահի հրաժարական եւ այլը, ովքեր փորձել են այդ կարմիր գիծը հատեն։ Նոյեմբերի 9-ին մեր մոտ հատվեց այդ կարմիր գիծը եւ այսօր մեր ժողովուրդը գտնվում է ինչպես այդ հոգեբանական պաշտպանական վիճակում, այնպես էլ կարմիր գծերը հատված վիճակում։ Արդեն կարմիր գծից այս կողմ։ Եվ արդյոք այս 4 ամիսների ընթացքում մեր իշխանությունները բացի սոցիալական հարցերից փորձեցին երկրում ստեղծել նոր իրողություններ, որպիսի մարդիկ կարողանան առաջ նայել եւ շարժվել։ Եվ այս տեսանկյունից, երբ որ նայում ենք, մեր ժողովրդի վարքագիծը դառնում է շատ հասկանալի։ Մեր համար մարդը ուղղակի չոր ապրելու տեղ եւ ոչ սոված լինելու հանգամանք չէ, մարդը բանական էակ է։ Այո, ես ավելացնեմ ձեր մտքին, որ իմ հեռախոսային զրուցակիցները, որոնց հետ ես բանակցում էի, որ պետք է ներկայանան այս քննարկմանը, երբ լսում էին թեման ինչի մասին է, նրանք կարծում էին, թե մենք դեմ ենք սոցիալական աջակցման այսօրվա ծրագրերին։ Ես մեկ անգամ եւս օգտագործելով այս առիթ ասեմ, որ բնավ մենք դեմ չենք եւ չենք կարող ընդդիմանալ, որ նման ծրագրերը պետք չեն Արցախցուն, այլ պարզապես օգնելով այս ծանր պայմաններում Արցախցուն մենք պետք է նաև նրա մեջ, ինչպես դուք նշեցիք, բանականությունը երբեք չսպանենք։ Նույն Արցախցին միշտ
աչքի ընկել իր աշխատասիրությամբ, իր մեծահոգությամբ, այսօր ձեռքերը ծալած նստել է ու ասում է երբ է հաջորդ օգնություն լինելու կամ էլ անհամբեր բոլորը սպասում են հերթական 68,000 դրամ աջակցությանը։ Եթե նաև այսօր ներկա լինեին մեր գործատուներից, որոնց հետ ես զրուցել եմ բազմիցս, կհաստատեին, որ շատ է եղել, երբ այսօր էլ աշխատուժի կարիք ունենք, բոլորդ գիտեք, հանրապետությունում հասցեներով բազմանդամ ընտանիքներին են դիմել, որտեղ տղամարդիկ կան գերակշռող մասը եւ միջին տարիքում են, դիմել են նրանց, որպեսզի գան ու աշխատեն եւ կզարմանաք ինչ պատասխաններ են ստացել։ Մենք պետք չէ ցրտին շինարարության վրա աշխատենք, թեկուզ նորմալ վճարով, ավելի լավ է նստենք ու սպասենք մեր 68,000 դրամին։ Ամոթանք եմ զգում, գլուխի կոր եմ քայլում նրանց փոխարեն, ուր ենք հասել մենք արցախցիներս։ Խնդրեմ այս մասին։ Գիտեք, պետությունը այո եւ իշխանությունները պարտավոր են այդ հումանիտար խնդիրները լուծել։ Իհարկե, Քավլիցի ոչ ոք չի կարող խոսել սոցիալական ծրագրերի անիմաստության մասին եւ իհարկե ճիշտ չի ասել, որ չպետք է սոցիալական ծրագրեր իրականացնել, որպեսզի մարդը սկսի աշխատել։ Այո։ Այստեղ առանձին քննարկման հարց է, թե ինչպես են այդ սոցիալական ծրագրերը իրականացնում, արդյոք այդ սոցիալական ծրագրերը հասցեական են, արդյոք այդ սոցիալական ծրագրերի մեջ մարդիկ տեսնում են այն սոցիալական արդարությունը եւ հավասարությունը եւ արդյոք մենք չենք առաջնորդվում մեկին 1000 ձի ու ջորի, մեկին ոչ մաքիմի եւ ոչ ուլհա եւ այս ամենի մասին կարելի է շատ երկար խոսել, սակայն խնդիրը կայանում է նրանում, թե մենք արդյոք մեր հասարակության մեջ ստեղծել ենք մի այնպիսի իրողություն, երբ մարդը պլաններ կարող է ստեղծել դեպի ապագա, ինքը կարող է ապրել նույնիսկ վաղվա օրով, որպեսզի այսօր նա աշխատի։ Հա, արդյոք մենք ստեղծում ենք այն տեսլականը, ունենք մենք արդյոք այն ծրագիրը, որ մարդը հիմա, որովհետև այսօր մարդկանց մեջ բացի նրանից, որ իրենք սոցիալական խնդիրներ ունեն եւ աշխատել չաշխատելու հարց, այսօր մարդկանց մեջ կա անհանգստություն։ Այսօր մարդիկ մտածում են իրենց վաղվա օրվա մասին, մտածում են իրենց երեխաները ստեղ պահել կամ չպահելու մասին, ինչ կլինի վաղը, ինչ կլինի ավելին 4 տարի հետո, հա, երբ որ արդեն ցավոք սրտի սենց աննկատ 1 տարի անցավ այդ ահավոր պատերազմից եւ մարդիկ անհամբեր սպասում են այն 5-ամյակի լրացնալուն, որը մեր առջև ունենք այդպիսի իրողություններ եւ այսպիսի բազմաթիվ հարցերի պատասխանները երբ որ անձը չի գտնում, երբ որ երկիրը որպես այդպիսին կորցրել է իր գրավչությունը եւ այդ ժամանակահատվածում մեղադրել ժողովրդին այս կամ այն արարքը անելու կամ չանելու համար, դա ուղղակի մեր իշխանությունների թերացումն է։ Իհարկե պետք է մարդը աշխատի, սակայն երբ որ մենք մի քիչ հիվանդ ենք, երբ որ մենք մի քիչ խնդիրներ ունենք, երբ որ ընտանիքի հարաբերությունները լավը չեն, մենք չենք էլ ուզում գնալ աշխատանքի, մենք նույնիսկ ինքներս այդ օրը փորձում ենք չգնանք աշխատանքի։ Պետք է նայել, որ սա մի մեծ ընտանիք է, որտեղ մեծ խնդիրներ են առաջացել։ Այսօր խնդիր ունի մեր հասարակությունը եւ այնպես չի, որ 68,000 դրամ բաժանելով կկարողանան լուծել։ Իսկ արդյոք ունենք մենք այն պետական ծրագրերը, որոնք պետք է բարձրացնեն բարոյահոգեբանական մեր մակարդակը։ Ունենք այն ծրագրերը, որտեղ պետք է մեր ապագայի նկատմամբ տեսլական ունենանք։ Երբ որ նայում ենք բոլորս սոցիալական ինչ-որ խնդիրներ, հա, տան վարձ, ամսական 68,000 դրամ, կորցրել ես տունդ քեզ 300,000 դրամ, ձեր գազի լույսը կսուբսիդավորվի, ձեր վարկերը չենք վերցնի մենք, արդյոք մարդը միայն այդ սոցիալական հարցերի խնդիր ունի։ Պարոն Հակոբյան, դուք ընդգծեցիք, որ տալով, հրամցնելով այդ աջակցության ծրագրերը, նաև պետք է հետամուտ լինեն, տեսնեն արդյոք ճիշտ ու նպատակային է։ Հենց աշխատանքի, սոցիալական ու միգրացիայի հարցերի նախարարությունը կարծես նախաձեռնել է մի սոցհարցում բնակչության շրջանում, որն էլ
ըստ ինձ միտված է ձեր ասած խնդրի լուծմանը, որպեսզի տեսնեն հասցեատերը ով է, ճիշտ է արդյոք տեղ է հասնում, ինչ խնդիրներ են, ավելի ամբողջական դարձնեն պատկերը։ Մեծ հարցաշար է, ընդգրկված են կամավորներ, մենք այս մասին իմ գործընկերները հանրայինի լուսաբանել են, խոսել են եւ կարեւոր մի կետ հարցազրույցավարերը, ովքեր ինչպես նշեցի կամավորներ են, նրանց համար վերջում հարցաշարի կա մեկնաբանության համար նախատեսված անկյուն։ Ես շատ ուրախ կլինեմ, որ հարցազրույցավարները անկեղծ լինեն, ինչ որ տեսնում են, այդ դժգոհությունը, այդ բողոքը, այդ նստել սպասելու երևույթը անպայմանորեն գրանցվի, որպեսզի կարծում եմ, որ պետք է, որ այս ամենի արդյունքում մենք այսուհետ ճիշտ ձևով Արցախցուն աջակցենք, որպեսզի նա հոգ չունենա, սոցիալական խնդիրները թեթևացնենք նրա, բայց միաժամանակ եւ հպարտությունը, նրա հայրենասիրությունը, նրա պայքարելու, վերջապես պայքարելու ձգտումը շատանա։ Հարգարժան հոգեբան, ինչով է հղի այս վտանգավոր երևույթը։ Ինչի առջև կարող ենք վերջապես մենք հայտնվել, եթե այսպես շարունակվի։ Նստել, սպասել, պահանջել ու դժգոհել։ Նախ խոսենք նրանից, որ մինչև խնդրին անդրադառնալը հասարակությունը պետք է հասկանա, որ դա խնդիր է լինել տուժածի կարգավիճակում։ Իսկ եթե մենք չունենք այդ մակարդակը, որ հասարակությունը հասկանում է, որ կան խնդիրներ տուժածի կարգավիճակում հայտնվելու պարագայում, ապա իհարկե հետևանքը լինելու է հլու հնազանդ, ստրուկ լինելու կարգավիճակը, որովհետև այդտեղ բացակայում է գործողություն ձեռնարկելը, ագրեսիան, այսինքն որը միտված է եսի կենտրոնացմանը, եսի ինքնակայացմանը, որտեղ ոտնահարվում են իր շահերը, իր ցանկությունները, որի փոխարեն ինքը ընտրում է տուժածի կերպարը։ Այդտեղ մենք ունենում ենք իհարկե ստրուկ լինելու, հնազանդ լինելու հասարակական միտվածը։ Օգտվելով առիթից ուզում եմ նշել, որ քանի որ ես աշխատում եմ էմպաթիա հոգեբանական կենտրոնում, մենք նույնպես ես ինքս որպես Ղարաբաղցի լինելով մտահոգ եմ այդ հարցով եւ մենք ձեռնարկում ենք ծրագրեր, որտեղ մենք կսերմանենք հասարակության մեջ հոգեբանական դաստիարակություն, հոգեբանական խնդիրների վերլուծում հասկացությունը, որպեսզի հասարակությունը միայն ֆինանսական եւ մատերիալ օգնության վրա չհիմնվի եւ փորձի գիտակցել որտեղ է հայտնվել, ինչ խնդիրներ կան եւ որտեղ կարող է դիմել նման խնդիրների համար։ Փառք Աստծո, հիմա ունենք ծրագրեր, որոնք անվճար հնարավորություն են տրվում հասարակությանը բնակիչներին եւ նրանք կարող են մասնագետների հետ լուծել իրենց այդ խնդիրները։ Առաջինը եսի ինքնակայացման, ինքը իր համար կանգնելու, իր շահերը պաշտպանելու, որտեղից միտված է նաև իր հայրենիքի շահերը պաշտպանելու։ Ինչ շատ հետաքրքիր է, այսօր իհարկե հոգեբանների կարիք շատ ունեն արցախցիները, երևի դիմողները խոսում են իրենց վախերի, ստրեսների մասին, մղձավանջերի մասին եւ այլնի, բայց կա արդյոք ազնիվ մեկը, որ դիմի ձեզ ու ասի, օգնեք ինձ ձերբազատվեմ պահանջատիրությունից, ինձ հետաքրքիր է։ Ընդհանրապես հասարակության այս վիճակը ինքը նաև միտում է նրան, որ երբ որ մենք ունենք հոգեբանական խնդիրներ, մենք փորձում ենք ամեն կերպ այդ խնդիրները արդարացնել։ Թե ինչ կերպ ենք արդարացնում, դա արդեն ամեն անհատից է կախված, յուրովի է դա։ Մենք մեր վարքով այս պահին արդարացնում ենք նաև մեր իշխանությունների գործելավոճը։ Իսկ արդյոք հասարակությունը կընդդիմանա իշխանությանը, եթե արդեն իսկ իրենց մեջ սերմանել են այդ դուժածի կերպարը եւ իրենք արդեն իսկ հարմար են զգում իրենց այդ կերպարի մեջ։ Մենք չենք հասել դեռ այդ մակարդակին, բայց հույս ունեմ մեր աշխատանքները կունենան իրենց
պտուղները եւ կկարողանանք ինչ որ կերպ դրական աջակցություն ցուցաբերել մեր հասարակությանը եւ վերջապես մեր հասարակությունը կարթնանա, ոտքի կանգնի եւ կպաշտպանի իր հայրենիքի շահերը։ Օգտագործեցիք ստրկամտություն տերմին ավելի ճիշտ ստրուկի կարգավիճակը, որը կհանգեցնի դրան։ Իսկ մենք գիտենք, որ ստրուկին կոպիտ ասած օգտագործելը շատ հեշտ է, այսինքն նա հենց հոգեբանորեն արդեն մտովի պատրաստ է, որ իրեն ինչ ասեն դա կատարի, այսինքն արցախցին երկաթքի կամք ունեցող արցախցին, որին կռելը դժվար էր, այսօր ես պիտի երկաթի կողքին համեմատեմ օրինակ ինչ նյութ ասենք, որ ճիշտ լինի, գուցե արդեն նման է պլաստիլինի, որին հեշտ է ծեփել, որից հեշտ է ձուլել այս կամ այն պատկերը, ես կարծում եմ պետք է ահազանգենք ու որպեսզի այդ կուռ երկաթը, որ ժամանակին անուն էր արցախցին իր որպես բնորոշ անունն էր կրում, այսօր չվերածվի պլաստիլինի կամ այլ նյութի, որին հեշտ է ձևափոխել։ Գիտեք, անհատական հոգեբանական աշխատանքով մենք կարող ենք լուծել մեկ անձի խնդիր, մենք կարող ենք լուծել 10 անձի խնդիր, հասարակության մեջ անհատական հոգեբանական աշխատանքներ տանելով մենք դժվար թե կարողանանք ավելի օպտիմալ արդյունքների հասնենք, դա պետք է հասարակական բնույթի ծրագրեր իրականացնելու միջոցով լինի եւ պատահական չի, որ վերջերս մեր Արցախի հանրապետության դատախազությունը հրապարակեց, որ մեր մոտ ինքնասպանությունների դեպքերի թվի աճ է նկատվել։ Այո, մեկ դա սպասելի էր եւ այդպես էլ պետք է լինի, որովհետեւ ելի եմ կրկնում, զուտ օրվա հացով կամ բնակարանի հարց լուծելով մենք չենք կարող հասարակությանը առողջացնել եւ այն ամենը ինչ որ կատարվում է, այն ամենը ինչ որ մենք նկարագրում ենք, դրանք այնպես չի, որ մարդը երբ որ հայտնվում են իրավիճակով պայմանավորված նեղ վիճակում, նա ոչ թե ինք գիտակցաբար որոշում է, որ իրեն դնի զոհի կարգավիճակի մեջ, այլ դա ենթագիտակցորեն դա ստացվում է։ Եվ այսօր մեր բոլոր ծրագրերի իմաստը պետք է կայանա նրանում, որպեսզի մենք կարողանանք ազդել այդ ենթագիտակցության վրա։ Կարողանանք մենք գտնել այն խոցելի ընտանիքները, որոնք հայտնվել են կյանքի դժվարին իրավիճակներում։ Եվ պատահական չի, որ մենք բազմիցս նաև մեր կուսակցությունը բազմաթիվ անգամ նշել է, որ մեր մոտ, եթե այս տեղի ունեցած արհավիրքից հետո, եթե պետք է փոխվում է մեր պաշտպանության ուժերի, վերակառուցվում է բնույթը եւ որակը, ապա չպետք է նրանից հետ մնա նաև մեր սոցիալական պաշտպանության ծրագրերի վերակառուցումը։ Մենք պետք է ամբողջությամբ փոխենք տրամաբանությանը։ Մենք պետք է այդ կարիքները գնահատվի ընտանիքներին եւ պետության համար շահառու դառնա ոչ թե անձը, այլ ընտանիքը, որովհետեւ ընտանիքում է ձևավորվում այն հոգեբանական իրավիճակը, որը այնուհետեւ անձը հանում է հասարակության մեջ։ Եվ մարդկանց հետ աշխատել է պետք, որովհետեւ մենք խնդիրներ ենք ունենալու։ Բոլոր տեսակի այսպիսի հոգեբանական խնդիրները հետագայում աճելու են հոգեսոմատիկ խնդիրների, դրանք հետագայում վերածվելու են արդեն քրոնիկական հիվանդությունների եւ մենք այնուհետեւ խնդիր ենք ունենալու մեր առողջապահական համակարգում, որը արդեն կսկսի առողջապահությունը չկարողանալ հասցնել մեր բնակչությանը։ Եվ այստեղ ցանկանում են արդյոք աշխատել թե ոչ, դա արդեն երբ որ մենք այսպիսի մարտահրավերների տեսանկյունից ենք նայում, սա դառնում է երկրորդական։ Իհարկե, որպիսի անձը ուզենա ապրել իր հայրենիքում, առաջի հերթին ոչ թե պետք է այնտեղ լինի բարձր աշխատավարձով աշխատանք, այլ պետք է անձը ունենա սեփականության հայրենիքի նկատմամբ սեփականության զգացումը, որովհետև եթե մեր որևիցե մեկից տունը եթե լավը չի, մենք դա չենք լքում, որովհետև դա մեր սեփականն է։ Նույն ձևի մեր հայրենիքի նկատմամբ մեր իշխանությունները պետք է բարձրացնեն անձի սեփականության զգացումը։ Հենց այդ երևույթների վրա սկսեն աշխատել։ Իհարկե մարդիկ արդեն ուզենալու են աշխատեն, մարդիկ չեն արտագաղթի եւ այլը։ Այսօր մենք ունենք այսպիսի խնդիրներ, որոնց վրա պետք է մեծ ուշադրություն դարձնել։ Եվ կարծում եմ այսօրվա այս
վերաբերմունքը նաև մեր հանդիպման, հա, մեր հյուրերի եւ այն գերատեսչությունների, սա ցայտուն այն օրինակն է մեր իշխանությունների վերաբերմունքը մեր հասարակությանը, որովհետեւ կարծում եմ, որ սրանից ավելի անհրաժեշտ թեմա այսօր չունի մեր պետությունը։ Մենք ունենք անվտանգության խնդիր, իսկ այդ անվտանգությունը ինչպես վերաբերվում է հայրենիքի սահմաններին, այնպես էլ վերաբերվում է հայրենիքի անդամներին, բնակիչներին։ Մենք երկու խնդիր ունենք լուծելու, որից մեկը սա է։ Պատահական չի, որ կա պետական պաշտպանություն, ռազմական պաշտպանություն եւ սոցիալական պաշտպանություն։ Դրանք երկու ոլորտներն են, որոնք պաշտպանություն բառերով են վերջանում։ Այո։ Եվ ուրեմն բոլորս կարծում եմ կարողացանք Արցախցուն ականջին հասցնել, նրա միտքը փոխել, որպեսզի իր աշխատասիրությունը դրսևորի, ես իրոք ինչու եմ մտահոգված եւ համացանցում այսօր շատ աշխատանքի հրավիրելու հայտարարություններ կան եւ ամենակարևոր մեր այսօրվա ոլորտը շինարարությունն է, որտեղ շատ աշխատուժ է պետք, էլի զգում եմ, որ կանչում են մարդկանց հրավիրում աշխատանքի, բայց գնացող չկա, այնպես որ աշխատանք կա Արցախում, Արցախցին պետք է իր բազուկը նորից կիրառի, որպեսզի քարը քարին դրվի եւ մենք ստրկամտությամբ չտարապենք ու այդ ստրկամտությունը չիշխի այս սուրբ հողում։ Կարծում եմ համաձայն եք։ Նշանակ Արցախում այսօր յուրաքանչյուր բնակիչ հերոս է։ Սա շատ կարճ ժամանակահատված է, որ այսօր մենք գտնվում ենք հետպատերազմյան այս իրողությունների մեջ եւ մենք էլ մեր համար վերադասավորումներ ենք կատարում, բայց դա տևելու է շատ կարճ։ Կարծում եմ, որ յուրաքանչյուր Արցախի բնակիչ գտնելու է իր մեջ այն ուժը, որ կարողանա բոլոր իրերը դնել իրենց դարակներում եւ մենք դեռևս ունենալու ենք շատ հզոր, մեծ եւ հայրենիք եւ ապագա։ Այո։ Եվ վերջում այսօրվա մեր քննարկումը ամփոփենք մեծն հայի հենց մեր Ֆրունզիկի հայտնի խոսքերով, նրա խոսքերը մեջ բերեմ, ես ուզում եմ մարդկանց ժպիտով շատ լուրջ բաներ ասել։ Այս պարագայում, այսօրվա մեր թեմայի պարագայում ես փոքր խմբագրեմ շատ լուրջ դեմքով, սաստող հայացքով շատ կարևորի մասին ահազանգել, որպեսզի սթափվեն, ճիշտ գնահատեն իրավիճակը, որպեսզի առանց այն էլ ետ տված գծիկը կարողանան հավաքել։ Շնորհակալ եմ ձեզ։ Արցախցում մեր մեծերի լեզվով դաս տալու ժամանակն է եկել։ Ֆրունզիկի խրատին անպայմանորեն կմիանար Սոս Սարգսյանն իր ակոսված դեմքով կնախատեր։ Արցախցի, արթնացիր, վերցրու մուրճդ եւ քանդակիր քարացած խիղճդ։